Ուրարտուն անկախ Հայաստանի պատմության երկրորդ խոշոր նախագիծն է։ Հատիսի աղջիկների ոգևորիչ ելույթը դեռ չի մոռացվել, հերթը տղամարդկանց ակումբային բասկետբոլինն է։ Հիմա մենք շատ փոքր ձնագնդիկ ունենք, որ երեխաները խաղում են եւ թարմ նոր ձյունի վրա երբ որ գլորում են, սկսում ասեն մեծանալ, հավաքել իր հետ անշուշտ պոզիտիվ եւ նեգատիվ, հավաքում են նոր սպոնսորներ, հավաքում են նոր խաղացողներ, հավաքում են նոր համակիրներ։ Մրցաշարին մասնակցում են 13 թիմեր, որոնցից 12-ը ռուսական են։ Թիմի գլխավոր մարզիչը համոզված է, որ Ռուսաստանի Սուպերլիգային մասնակցելը բասկետբոլիստերին կօգնի մնալ խաղային ռիթմի մեջ ու պատրաստվել հավաքականի առաջիկա մրցաշարերին։ Թիմը բավականին լավ է տրամադրված։ Մենք հայերս եւ արտասահմանցի խաղացողներն ապրում ենք իրար շատ մոտ, հասկանում ենք միմյանց թե խաղահրապարակում, թե դրանից դուրս։ Բավականին լավ պայմաններ են ստեղծված, մեզ մնում է լավ խաղ ցուցադրել։ Ծանոթ եմ առաջիկա մրցակցի գրեթե բոլոր խաղացողներին։ Մրցաշարին մասնակցող թիմերն այս պահին բավականին լուրջ խաղացողներով են համալրված։ Ուրարտուն ունի 3 նոր ձեռքբերում, թիմին են միացել 3 ամերիկացի փորձառու բասկետբոլիստներ, որոնցից մեկն արդեն ստացել է Հայաստանի քաղաքացիություն ու ցանկանում է հանդես գալ Հայաստանի դրոշի ներքո։ Դարմացված կազմով ըստ ակումբի տնօրեն Արթուր Նազարյանի, Ուրարտուի առաջնային նպատակը մրցանակային երյակում հայտնվելն է։ Խաղացողները բոլորը կամ երիտասարդական կամ ազգային ավականի անդամներ են, բացառությամբ 3 լեգիոներների, իսկ նրանցից Տոդ Օ'Բրայանը նաև Հայաստանի քաղաքացիություն է ստանում ու նա համարվելու է նատուրալիզացված խաղացող։ Ուրարտուի համար սա առաջին մրցաշարն է, ուստի ակումբի ներկայացուցիչները տրիբունաներում սպասում են ջերմորեն աջակցող երկրպագուների։ Գրիգոր Ավետիսյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։